Նիկոլ Փաշինյանը ձևավորում է գերնախարարություն եւ նոր քաղաքական հարաբերակցություն։ Թե ինչու հարցինել կանադառնան կստեղության։ Բարի օր։ Կառավարությունը հավանության է արժանացրել ներքին գործերի նախարարության ստեղծման նախաձեռնությունը։ Մենք այն կանվանենք գերնախարարություն, քանի որ փաստացի գերատեսչությունը ներառելու է 5 ոլորտներ. հասարակական կարգի պահպանություն, հանցագործությունների կանխում եւ բացահայտում, աղետների ռիսկի կառավարում, միգրացիա եւ քաղաքացիություն, պետական ռեզերվների կառավարում եւ հումանիտար հարցեր։ Ոստիկանության պետը կլինի ներքին գործերի նախարարի տեղակալ։ Հաջորդը ոստիկանության պետը կլինի նաեւ անվտանգության խորհրդի անդամ։ Հաջորդը մենք ոստիկանության զորքերը վերակազմակերպենք որպես ոստիկանության գվարդիա եւ ոստիկանության գվարդիան ավելի ընդլայնված գործառույթներ կունենա անվտանգության ապահովման առումով, քան այսօր ունի ոստիկանության զորքերը։ Փաստացի ուժեղ քաղաքական պաշտոնի հետևաբար ուժեղ քաղաքական կենտրոնի ստեղծումը Նիկոլ Փաշինյանին անհրաժեշտ է ներքաղաքական դիրքերն ամրացնելու համար։ Ներքին գործերի նախարարության ստեղծումով Փաշինյանը փորձում է առավել ամուր նստել այդ համակարգի վրա եւ չտալ կասկածի եւ գայթակղության տեղիք ներքաղաքական դաշտում։ Կառավարող ԿՊ-ի ներկայիս խնդրահարույց հանգամանքներից մեկն այն է, որ գործնականում բացակայում են ներքին բալանսավորվածությունը եւ չափազանց շատ բան է անմիջականորեն կախված միայն մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը Նիկոլ Փաշինյանն է։ Իսկ դա խորքային առումով էական խնդիր է։ Փաշինյանը ստեղծելով ուժեղ քաղաքական կենտրոնը քայլերը կատարում իր վրա անկած քաղաքական բեռը կառավարող ուժի այլ սյուների միջև շատ է քիչ համաչափ աշխել ուղղությամբ, հնարավորություն պատասխանատվություն մեխանիզմի տրամաբանությամբ իհարկե։ Այսինքն ձևավորվում է նոր կենտրոն, տրվում է մեծ հնարավորություն, միաժամանակ դա իր հետ բերում է պատասխանատվություն, ինչը Նիկոլ Փաշինյանին թույլ կտա մի կողմից թեթևացնել իր անմիջական քաղաքական բեռը ներքին հարցերում, մյուս կողմից վերահսկելի պահել կենտրոնները։ Մյուսը, որ թերևս փորձում է լուծել Փաշինյանը գերնախարարության ստեղծումով, իշխանության մեջ այսպես ասած բազմակենտրոն քաղաքական իրավիճակի ձևավորումն է, որը բեռը թեթևացնելուց բացի նաև կխթանի մրցակցություն եւ կբարձրացնի Փաշինյանի շքունությունը ոչ միայն ներքաղաքական դաշտի, այլ նաև սեփական քաղաքական ուժի հանդեպ։ Առողջ եղեք։